Այս տարվա հունվարի 6-ից որոշակի փոփոխություններ են եղել միջև 18 տարեկան երեխայի քաղաքացիություն ստանալու կարգում։ Փոփոխություններից մեկը վերաբերում է այն դեպքերին, երբ երեխայի ծնվելու պահից նրա ծնողները կամ նրանցից մեկը Հայաստանի քաղաքացի է։ Եթե բացակայում է ծնողների համաձայնությունը երեխայի քաղաքացիություն ստանալու համար, եթե երեխան բնակվում է Հայաստանի Հանրապետությունում եւ ծնողներից թեկուզ մեկը տալիս է համաձայնություն երեխայի քաղաքացիության համար, նա ձեռք է բերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, ըստ այդմ նաեւ ձեռք է բերում Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազնագիր։ Մնացական Միջախչյանի խոսքով այստեղ նշանակություն չունի, թե երեխայի Հայաստանի քաղաքացիություն ձեռք բերելու համար ծնողներից դիմողը Հայաստանի քաղաքացին է, թե օտարերկրյա քաղաքացին։ Ինչպես նաև նշանակություն չունի, թե երեխան այլ երկրի քաղաքացիություն ունի, թե ոչ։ Պարոն Միջախչյան ներկայացնում է նաև այն դեպքը, երբ երեխան կարող է ծնված լինել արտերկրում։ Կան իրավիճակներ, օրինակ եթե ծնողը բնակվում է օտարերկրյա պետությունում, Հայաստանի քաղաքացիությունից բացի ունի նաև այլ երկրի քաղաքացիություն և նրանից ծնվում է երեխա օտարերկրյա պետությունում, անկախ այն հանգամանքից օտարերկրյա պետությունում ծնված երեխան կստանա այդ երկրի քաղաքացիությունը թե ոչ, եւ անկախ այն հանգամանքից ծնողները Հայաստանի քաղաքացիությունից բացի ունեն այլ երկրի քաղաքացիություն թե ոչ, երեխան ավտոմատ օրենքով համարվում է Հայաստանի քաղաքացի։ Բացի սրանից եւս մեկ փոփոխություն է կատարվել։ Այսուհետ ազգությամբ հայ երեխաները Հայաստանում բնակություն հաստատելու պահից քաղաքացիություն ստանալու իրավունք ունեն։ Եթե երեխան ազգությամբ հայ է եւ մշտապես բնակվում է Հայաստանի Հանրապետությունում, սակայն նրա երկու ծնողները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ չեն, այդ երեխան քաղաքացիական իրավունք ունի։ Ինչպես է տեղ ունենում քաղաքացիական իրավունքի իրացումը, ծնողները դիմում են, ծնողներից մեկը կամ դիմում է մինչև 16 տարեկան երեխայի դեպքում ազնագրավորման համար մյուս ծնողի համաձայնությամբ, իսկ եթե երեխան 16 տարեկան է, 16-ից 18 տարեկան պարագայում անձամբ երեխան ինքն է դիմում, որպեսզի ստանա Հայաստանի քաղաքացու ազնագիր, այս պարագայում կրկին երկու օտարերկրյա քաղաքացի հանդիսացող ծնողների համաձայնությամբ։ Սա այն պարագայում, երբ երեխան ազգությամբ հայ է, ծնողները Հայաստանի քաղաքացիներ չեն, բայց երեխան մշտական բնակության է տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։ Մնացական Միջախչյանը շեշտում է նաև այն, որ Հայաստանի քաղաքացիներից ծնված երեխան անկախ այն հանգամանքից, թե որտեղ է ծնվել, համարվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի ծնվելու պահից։